Բարի երեկո, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, հայրենակիցներ, սիրով ողջունում եմ ձեզ Հորիզոն հեռուստաընկերության կանթեղ մշակութային ծրագրի և առաջին հաղորդման մեջ հիշատակեցի, որ նաև շնորհալի երեխաներին ենք մենք ցուցադրելու, թե գաղութից, թե Հայաստանի ճանաչված, նաև եթե ճանաչում էլ չունեն, բայց հրաշալի տաղանդավոր մեր փոքրիկներին, որոնք շփվում են մեր ժողովրդական, կուսանական երկարվեստի հետ։ Եվ այսօր ես ձեզ ներկայացնելու եմ մի քանի փոքրիկների, որոնք ի ուրախություն մեզ և բոլորիդ, ես բոլորիդ անունից եմ ասում սա, որովհետև այսօր դուք լսելու եք կատարումներ մեր ժողովրդական, կուսանական երկարվեստի մասունքներից, որ երգում է փոքրը, երգում է մեր փոքրիկ հայը, փոքրամ Գուստան Շիրին, այգեպան Էդմոնդ Մնոյան, համեցեք։ Գուստան Շիրին, այգեպան, երկում է երկչախմրի նրակատոս Էդմոնդ Մնոյան։ Փորձեմ ձեզ ներկայացնել տասնամյա տղայի երգը, Տարոն երգչախմբի Հորիզոնի տաղավարից կանթեղ հեռուստաժամի ընթացքում, Գուսան Աշոտ Հայրիկ, համեցեք։ Իսին են հայր և որդի Չակմանյանները, հավատացած եղեք ձեր ջերմ ծափահարությունները էլ ավելի կոգևորեն տասնամյա Ասատուր Չակմանյանին, որի առաջին բեմական ելույթն է այսօր։ Եվ ինչպես ասում են, էլ ինչ երգով կարող է որդին մեծարել հորը, եթե ոչ Գուսան Աշոտի հայրի երգով։ Ասատուր Չակմանյան։ Ասատուր Չակմանյան։
Սատուր Չակմանյան։ Իսկ հիմա վերջի կատարումը արդեն այստեղ տարուն երգչախմբի փոքրիկ 5 եւ 5.5 տարեկան մերին մարտի 20-ին երկու շաբաթ առաջ իմ նոր CD-ի շնորհանդեսի ժամանակ կատարեց մեծ Սայատնովայի երգերից մեկը՝ «Իսկ ուղի մեթն չիմ»։ Եվ այսպես, հարգելի հայրենակիցներ, այսօր իմ հյուրն է մի շատ լավ երգչուհի, որ Հայաստանում էլ մեծ ճանաչում ունի, այստեղ էլ գաղութում շատ սիրված է և սիրվում է ժողովրդի կողմից և ասեմ լայն մասայի կողմից է շատ սիրվում, Անի Քրիստինեն իմ հյուրը, բարի երեկո, ինչպես եք, Եվ ասեմ, որ ձեզանից շատ բարի մտնոլորտ է գալիս դեպի ես կողմ ու շատ այսպես հանգիստ, չգիտեմ, երևի դա ձեզանից է, կարծում եմ, որ մեր զրույցը շատ բովանդակալից և հանգիստ կընթանա, ինչպես ես տաղավարն է։ Հասկացա, շատ շնորհակալ եմ ձեր խոսքերի համար, բայց այդ հանգստությունը, որ կա բարությունը, նաև փոխադարձ ձեզանից էլ է։ Եվ այստեղ այս տաղավարում արդեն 3 ամիս գործող կանթեղ մշակութային հեռուստաժամում բոլոր բարի արվեստագետներն են այստեղ, որտև եթե արվեստագետ է երգիչ երաժիշտ, նա բարի է, որտև դա կա, ես նայուք կտնվեն, բայց ընդհանրապես, եթե երաժշտության արվեստի մշակույթի մեջ են, բոլորը բարի են։
Ինչ կարծիքի եք։ Շատ շատ մեծ կարծիք ունեք այդ առումով, բայց ես պետք է անկեղծ լինեմ եւ ցավոք սրտի ասեմ, որ ոչ բոլոր դեպքերում է այդպես պատահում։ Հա, դե ինձ դեռ չի պատահի, դրա համար ես ինչ ասեմ։ Ես շնորհավորում եմ։ Նախ ուզում եմ առիթից օգտվել եւ շնորհավորել ձեզ, ձեր հաղորդաշարը։ Բնականաբար շատ երկար չէ ինչ եթերում եք, բայց կարծում եմ, որ այն երկար կլինի, որովհետեւ ինչպես ասում եք, ինք միչեվ կադր արդեն կադրից դուրս էլ խոսեցինք, որ ունեք բազմաթիվ զանգեր, գեղեցիկ խոսքեր եւ ինչու՞ չէ նաեւ ձեզ մոտ գովազդվող բոլոր գովազդների ժամանակ, այսինքն շատ այցելուներ են լինում, դա ողջունելի է եւ եւս մեկ անգամ շնորհավոր։ Շնորհակալ եմ, շնորհակալ Անի ջան, այս տաղավարը ես հաղորդումների ամենասկզբից, Անդրանիկ հաղորդման ժամանակ էլ ասացի, որ սա բոլորի տաղավարն է։ Արվեստի բոլոր ժանրերի, բոլոր ճյուղերի, լինի նա երաժիշտ, ասունքող, երգիչ, պարախմբի ղեկավար, պարողներ, սա իրենցն է, իմը չի, ժողովրդին է։ Դրա համար նաև ձեզ խնդրեցին, նախ շնորհակալ եմ, որ չմերժեցիք իմ հրավերը, եւ այսօր հանրությունը, մեր հայրենակիցները գիտեն ձեզ, բայց ուզում եմ ավելի մոտիկից ծանոթանալ հիմա այժմյան ձեր ստեղծագործական ուղուն, կյանքին ինչով է զբաղված երգչուհի Անի Քրիստին, հիմա ինչ է անում։ Նախ շնորհակալություն ձեզ, որ կարծում եք, որ ինձ բոլորը ճանաչում են, բայց ես պետք է մի քիչ անկեղծ լինեմ, եւ քանի որ ինքս անկեղծ մարդ եմ, սիրում եմ ամեն ինչ իր բարերով եւ խոսքերով ասել։ Ես ոչինչ չունեմ ասելու Հայաստանում, որտեղ ես ծնվել, մեծացել եմ եւ ապրել եմ իմ մանկությունս, ինձ ճանաչում են, բայց այստեղ քանի որ ես շատ կարճ ժամանակահատված է այստեղ եմ, ես ավելի ջանքեր չեմ խնայում, որպեսզի այստեղ էլ ինձ ավելի շատ ճանաչեմ, որտեղ կան մարդիկ, ովքեր Լոս Անջելեսի սահմաններից դուրս, որոնք որ տեղեկացված չեն, ինչ պատճառներով, հեռուստատեսությամբ ավելի քիչ, հա, կան մարդիկ, որ չեն ճանաչում, ինչի համար ես ոչ մի կերպ չեմ ընկճվում եւ կարծում եմ, որ եթե խոսքդ հասանելի է, եթե երգդ հոգեհարազատ է, ամեն ինչ դեր արժևում է։ Իսկ այն մարդիկ, ովքեր ինձ ճանաչում են, ես շատ շնորհակալ եմ եւ զգացված, որ իմ երգը ինչ որ մի բան, այսինքն ասելիք է ունեցել իրենց մոտ։ Ինչով եմ հիմա զբաղված։ Հիմա արդեն ավարտել եմ իմ երկրորդ ձայնասկավարակի ձայնագրությունները, որը կոչվում է Ես վերադառնում եմ։ Այն արդեն լույս կտեսնի ապրիլի 14-ին։ Իդեպ ձեզ էլ սիրով հրավիրում եմ, հաղորդումից հետո ես կփոխանցեմ հրավիրատոմսը ձեզ, եւ արդեն իսկ կա տեսահոլովակ, որը կոչվում է Բարթե, երգի հեղինակը ես եմ եւ խոսքերի եւ երաժշտության, իսկ ռեժիսորն է Սուրեն Թադևոսյանը, ինչու ռոք ժանրում որոշեցի ներկայանալ այս անգամ, որովհետեւ իմ երկացանկում էլ շատ են այդ հայկական մեր մոտիվներով երաժշտությունը, ինքս ինձ համար փոփոխություն ցանկացա անել եւ երկեցի ավելի ռոք, ջազ ռոք ժանրում։ Այո։ Իհարկե դրանից հետո կհետևեն երգեր, որոնք կլինեն եւ ոճային տարբերությամբ, տարբեր եւ սյուժեյով եւ ամեն ինչով կլինեն տարբերվող։ Ինքս էլ սիրում եմ փոփոխություններ, այսինքն մի ոճի վրա չեմ կարողանում կենտրոնանալ եւ այդպես շարունակել։ Փոփոխություններ սիրում եմ, թե ինչքանով է ինձ դա հաջողվում, արդեն ես իմանում եմ հետագա արձագանքներից։ Այո, շատ ճիշտ, շատ։ Նախ շնորհավոր։ Մերսի։ Եվ Աստված դրանցով չսահմանափակվեց, հարգելիս, որտեղ ամեն տարի կարող է տարին մեկ անգամ, երկու անգամ արդեն CD թողարկես, որտեղ գործող արվեստագետ ես, գործող երգչուհի, եւ ես ին վրա որպես երգիչ վերցնում եմ, լույսը բացվեց, դուրս եմ գալի թեկուս փողոց, սկսում եմ երգելը, որտեղ չերգել չեմ կարող, ես որտեղ դա է տրված ինձ։ Գալիս է արդեն ժամը 3-ը, 4-ը, ահա երգչախմբի փոխրիկները էստեղ պետք է գան։ Գնում եմ այնտեղ։ Դուք ունեք պաստորեն երգչախմբ։ Մանկական աշուղական երգչախմբն ու տարուն էստեղ։ Ես մի քանի ժամանակ առաջ մասնակցում էի Եղեռնին մեր ցեղասպանությանը եւ այլ վերաբերող այդ թելեթոնին, եւ արդեն մտածել էի, թե ինչ պետք է ասեմ իմ ցանկությունս, ես մտածել էի, որ պետք է ասեմ, որ ուզում եմ, որ մեր այստեղի երեխաները հայեցի մեծանան, այսինքն որ երկրում, որ մենք ապրում ենք, բնականաբար այդ լեզուն եւ յուրացնում ենք եւ խոսում ենք, ավելի շատ պետք է մեր ազգային ավանդույթներին եւ արմատներին վերադառնալ։ Ես շատ ուրախ եմ, որ դուք ձեր փոքրիկ լումայով կարողանում եք ձեր հայեցիությունը, առնականությունը եւ հայկական այդ անունը փոխանցել մեր այստեղի երեխաներին, որովհետեւ
ազգը չվերացնելու եւ դերևս ազգը գոյատևելու համար ամենաառաջինը սկսում են մշակույթից, պետրաստում, եթե ուզում ես բնաջնջել, ուրեմն սկսիր մշակույթից։ Այո, ճիշտ եք, շատ ուրախ եմ Անի ջան, ես հիմա մեր հերուստադիտողին կարաչարկեմ ձեր նոր տեսահոլովակը դիտել եւ այսօր իմ կանթեղ հերուստաժամի համար շատ իրոք ուրախ եմ, որ այսօր զրուցում եմ մեր Աննի հետ, հարգելի հայրենակիցներ, եւ ասացի, որ ձեզ սիրում են, ես հիմա փակագծերը չեմ բացանի, էստեղի աշխատողներից մեկը, որ իմացավ դուք եք, ասես չեմ տեսել, ընդամենը հեռախոսով եմ զրուցել, երևի արդեն զգացի։ Այո։ Ոնց կուզեմ, որ ինքն է այսօր, դրա համար ասի, սիրողները ստեղծես կան, այո։ Ես շնորհակալություն, ես իմիջալոց տեսա Տիկնոջը, Տիկին Շաքեին, ես նա շատ հարգում սիրում եմ նմանապես, եւ շատ շնորհակալ եմ, որ նա սպասեց եւ մենք մեր հանդիպումը վերջապես այս 3 տարիների ընթացքում կայացավ ձեր հաղորդման շրջանակները։ Եվ ուրեմն հարգելի հայրենակիցներ, Հորիզոն հեռուստաընկերության եթերում կանթեղ հեռուստաժամ Աննի Քրիստի նոր տեսահոլովակ, համեցեք։ Փորձիր, կամինձից դու հեռացիր, չեմ ուզում լսել անմիտ խոսքերդ նորից, հոգնեցրել է ինձ արդեն, քարոզներդ եւ գիտեմ, հաղճելով քեզնից պրծում է կեջում է, բարդ է իմ լսուն ու սուր է, ես ոտքերում եմ, որ հուր է, ինձ անիս դու շատ տարբեր,
Եվ այսպես վայելեցինք այս ժանրի մեջ էլ, շատ նոր խոսում էի Անի հետ, շատ հիանալի տեսահոլովակ է ստացվել թե երաժշտական առումով, որտեղ հիմա գիտես ոնց ընդհանրապես ընդհանուր եմ ասում, ես հիմա երգիչները երգիչ են, բայց արդեն նախկինում այդպես չէր, երգողը երգում էր միայն Սովետ Միության ժամանակ երգերը, չէին գրում երգեր, կատարում էին պրոֆեսիոնալ կոմպոզիտորների, երգահանների երգերը, հիմա ոնց որ մի քիչ արդեն շատ է այդ ուղին, որ եթե երգիչ ես կամ երգչուհի ես, պետք է նաև երգ գրես, բայց հիմա ձեր գրվածը, ձեր երաժշտությունը ես նայելով նոր ասացի, որ շատ լավ բաներ տեսա մեջ շահի։ Շատ շնորհակալություն։ Ես ասեմ, ի՞նչ կարծիք եք։ Հա, հիմա շատ ես որ լսեցի դες, ուզեցա իմ կարծիքս ասել։ Շատ երկար ժամանակ ես շատ վաղուց գիտեի, որ ես նոր մենք զրուցում ենք, մենք միասին ծանոթ ենք դերևս նոր-նորքի Զանգվածից, Հայաստանից, որտեղ մենք շատ անգամ հանդիպել ենք։ Իմ 10-րդ դասանի բոլոր սցենարները երաժշտական եւ բոլորը գրված էին իմ կողմից եւ երգերի բառերը եւ եւալի եւ այսինքն այդ ջյուղը ինձ մեջ կար, այսինքն ես կարող էի ստեղծագործել, բայց չգիտես ինչու Ամերիկայում հասկացա, որ ես պետք է ստեղծագործեմ ինչի համար։ Ես ինչ ոչ համարում եմ կոմպոզիտոր, ոչ չգիտեմ ինչ, իհարկե ես ունեմ բարձրագույն կրթություն, ես ավարտել եմ Երևանի պետական կոնսերվատորիան, բայց այնուամենայնիվ ոչ ստեղծագործական, ջազ վոկալ բաժինն եմ, բայց ես ինչու եմ ստեղծագործում երգեր, որոնք որ ես կուզենայի երգի այդպիսի մի երգ, բայց չկա այդպիսի երգրող եւ դուք ես չես սպանելու։ Պետք է ուղղակի շատ հաջողված նյութեր, շատ հաջողված տեսահոլովակ, շնորհակալություն բոլորին, ռեժիսորին, ձեզ այս գեղեցիկ տեսահոլովակի համար։ Եվ այսպես, արգելի հարինակիցներ, մենք վերադարձանք տաղավար եւ զրուցում ենք մեր Անի Քրիստի հետ։ Անի ջան, առաջիկայում ի՞նչ է սպասում քեզ։ Նորից նոր երգեր կամ համերգներ լինելու են, մենահամերգ ունենալու ես, շատ հետաքրքիր է, մեզ նաև մեր հեռուստադիտողներ։ Շնորհակալություն, դե իհարկե արդեն եզրափակվում է յուրաքանչյուր պրոյեկտ մենահամերգով, իմիջիայլոց ես լսեցի, որ քո CD-ն ուզնում շնորհավորել, մարտի 29-ին է եղել, Բորդարատ Անդրևի օրը, և այսքան շնորհակալություն են մարդկանց, ովքեր հարգել են քեզ և եկել են, մենք խոսում էինք դրա մասին, այսինքն ոչ եղանակ, ոչ մի բան չի խանգարում, եթե սիրում եմ և նույնը գալ, բոլոր պատճառաբանությունները ավելնորդ են, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալ։ Եվ ցանկանում եմ, որ դու էլ մենահամերգ ունենաս։ Շուտով։ Ինձ էլ եմ ցանկանում, որպեսզի, այսինքն, չգիտեմ դեռևս, եւ ի սեպտեմբեր ամսին որոշեցի այդպես, որտեղ տեխնիկական շատ հարցեր կան եւ այլն եւ այլն, Ամերիկայում ամեն ինչ հեշտ չի դրվում։ Այո, այո, այո։ Կորոշվի ամեն ինչ եւ արդեն երևի արդեն գովազդային տեսահոլովակներից եւ հարցազրույցներից արդեն կտեղեկանան։ Իսկ նոր երգեր Նոր երգեր եւ իմիջալոց այս ցանասկավարակից մեջ ունեմ Սայատնովայի Պապորի, որը շատ մեծ պատասխանատվությամբ եմ կատարել։ Չգիտեմ, քննադատությունները շատ կլինեն թե ոչ, ամեն դեպքում հետո կլինի տեսահոլովակ։ Ես կարծում եմ, որ առիթ էլ կունենանք հանդիպելու, եւ դու էլ, քանի որ հանդիսանում ես այդ ճյուղի մեջ, այսինքն ներկայացվող անդամ, դու հետո քո կարծիքը ինձ կասես։ Արդեն կարծիքը գիտես, չլսած, որ երգում ես արդեն Սայատնովա, այդ արդեն շատ մեծ բան է։ Բայց ես շատ երկար եմ մտածել սրա շուրջ, ես չեմ համարում, որ նմանատիպ մարդկանց երգերը ամեն վարքյան կարելի է վերցնել եւ երգել, դրան պետք է պատրաստ լինել։ Գիտեք ինչ, ես ասեմ, որպես ժողովրդական երգի ներկայացուցիչ հիմա, որ սկզբում նշեցիք, ես կողմ եմ, որ մոդեռնացվի երաժշտությունը, բայց հիմքում ազգային երգը ոնց գրել է այդ մարդը, Աշուղը մնա։ Ճիշտ եք, ես դրա կողմնակիցն եմ, չեմ արել շատ փոփոխություններ, ես ուղղակի իմ ձայնս, ինչպես որ ես կարողացել եմ մեկտաբանել, դա եմ ներդրել, եւ այսինքն նույն այդ ժողովրդական գործիքները, որոնք նկատում, ես ոչինչ ուրիշ ձևով չեմ մեկնաբանում։ Դա եմ ասում, ես ասում եմ, թող լինի դասական գործիքներ էլ լինեն ժողովրդական երգեր, օրինակ Սայատնովա, իսկ ուղի մեթ են չիմ գիտի, ոնց կա կառուցված կդամ մնա, կողքից շատ գեղեցիկ է, որ ջութակ, թավջութակ, ես նույնիսկ այս անգամ դա էլ չարեցի, այսինքն թողեցի այնպես, ինչպես որ կա։ Ահա, շատ ավելի լավ, ես ընդունում եմ դա, բայց չեմ ընդունում, որ գուսանի կոմպոզիտորի, այն էլ մեծ հրճակ վայելող
երկահանների երկը հանկարծ փոխեն, ծրեն աչուցախ, այս կողմ են կողմ տան, չէ, ոնց ովա նա իրավունքը տրված։ Այդ դրա համար քիչ ած ժամանակ չունեինք, խոսքս ավելի ընդհատվեց, ես ասեցի, որ ինձ կոմպոզիտոր չեմ համարում, այն երկերը, որոնք հեղինակային են, դու ինչ ես ուզում երգել։ Այո։ Երկի կատարի ինչպես ուզում ես, ուղությունը փոխիր, ինչ որտեղ ուզում ես, ինչ մելիզմ ուզում ես, արա, բայց նմանատիպ երկերի ժամանակ պետք է երգես այնպես, ինչպես որ հարկներ։ Այո, այո, ես նրան կողնակից եմ, ճիշտ են ասում, երկիջ երգչուհիները մեր այսօր երաժշտական պարարվեստի ղեկավարները, որոնք ժողովրդական երգը դարձնելով պար, բայց հիմքը ոնց կա, այդպես մնացել է, դա շատ ընդունելի է, ես կողմնակից եմ, առաջ են գնում ժամանակով, ես էլ ժողովրդական երգիչ եմ, բայց երգում եմ, եթե նման տեղեր լինում է, ու չէ ուրախություն է, բայց հիմքում ոնց կա, իրավունք չունի ոչ մեկը գուսանի կամ հրճակ վայելող կոմպոզիտորի ստեղծագործությունը շեղել հարգելիներս։ Թող լինի ամեն ինչ, բայց հիմքում ընկած մաքրումն է, Զուլալը, ճիշտ է։ Կողմեմ։ Անի ջան, նախ շնորհակալություն եմ հայտնում այսօր, որ եկար։ Իրոք մի գեղեցիկ շատ լավ հարցազրույց ստացվեց, մեր ժողովուրդն էլ տեսավ ձեզ, ասել սկզբում դուք ասեցիք, ովքեր էլ չգիտե ինչ էին ճանաչում, հիմա տեսան նաև ձեր խոսքը, ձեր երգը, ձեր երաժշտությունը։ Ես շատ ուրախ եմ եւ ասեմ, կարծես թե ավանդույթ դարձավ, մի քանի օր առաջ էլ ես տեղեի հորիզոնը, կարծես թե հարազատ հերոստանկերություն է դառնում, ինչի համար շատ շնորհակալ եմ եւ ուզում եմ շնորհակալությունս հայտնել, շատ կարեւոր մի բան է, այն մարդկանց, ովքեր կադրից դուրս են, այսինքն դուք տեսնում եք նրանց աշխատանքը, բայց չեք տեսնում նրանց, շնորհակալություն նաեւ անձնակազմին, որ աշխատում է։ Այո, շատ լավ։ Եկեք ցածնում այն հաղորդումները, որոնք որ վարում է ձեր շատ սիրված երգիչը։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եւ օգտվելով առիթից մայրության գեղեցկության օրն է, դե մարտի 8-ից ապրիլի 7, բայց եւս մեկ ամիս էլ ես եմ ասում, թող մինչեւ մայիս, հունիս, հուլիս գնա, այդ գեղեցիկ տոնը չի կարելի մի ամսով առնել։ Ինչ կարծիք եք։ Ես արդեն տղամարդկանցից մեկն եմ, որը ուզում ա որ շարունակվի, ասում են մի ամիս հերիք չի ասում դրանց համար։ Օգոստոս, սեպտեմբեր գնա, ինչ ա եղե։ Թող լինի։ Շնորհավոր։ Շնորհակալություն։ Ու բոլոր իմ հեռուստադիտողներին, մայրերին, քույրերին, տատիկներին շնորհավոր լինի, միշտ ուրախ լինեք, առողջ լինեք հարգելիներս։ Եվ այսքանով, սիրելի հայրենակիցներ, այս իրոք դրամաբանական ավարտ ունեցող այս հաղորդումը ուզում եմ ավարտել, որ լավ լինեք, առողջ լինեք, շնորհակալություն եւս մեկ անգամ քեզ, Անի ջան, ցանկանալով նորանոր, նորանոր հաջողություններ, բարձունքներ քո արվեստի ճանապարհում, եւ նաեւ իմ խորին շնորհակալությունը մեր Հորիզոն հեռուստաընկերության ողջ կոլեկտիվին, աշխատակազմին, իրենց մարդկային բարեհամբույր վերաբերմունքին։